Ջերսիսի թյում այս հրաձգությունը շարունակվել է մոտ 4 ժամ, կրակոցների հետևանքով 6 զոհ և 3 վիրավոր կա։ Կրակոցները չէին դադարում մի քանի ժամ, ոչ ոք չէր համարձակվում շարժվել տեղից, մինչև հիմա այդ ձայնը գլխումս է։ Նախնական վարկածով փոխհրաձգությունը սկսվել էր ոստիկանների և երկու կասկածյալների վեճից հետո, ավելի ուշ պարզ դարձավ հարձակումը հատուկ ուղղորդված էր հրեական սուպերմարկետի վրա։ Անվտանգության տեսախցիկները հստակ ցույց են տալիս, հանցագործները նպատակաուղված մտել են հրեական խանութ և կրակ են բացել։ Սա հակահրեական արշավ էր, փաստում են նաև սոցիալական էջերում կասկածյալի գրառումները։ Մոտակայքում գտնվող երկու ոստիկանները միանգամից արձագանքել են, այլապես ավելի շատ զոհեր կլինեին։ Փոխհրաձգության հետևանքով ոստիկանության աշխատակից և 3 քաղաքացի են զոհվել, երկու հանցագործները ևս սպանվել են, երկու ոստիկան և 1 քաղաքացի տեղափոխվել են հիվանդանոց։ Ոստիկանը զոհվել է փորձելով վնասազերծել հանցագործներին, քաղաքում դադարեցվել էր խանութների և դպրոցների աշխատանքը, այս պահին վտանգ չկա։ Կասկածյալների անձնական տվյալները չեն հրապարակվել, հետաքննությունը կպարզի հարձակումը նախապես պլանավորված էր, թե ոչ։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։